Миста Лайн, Амов Джуж, Патмаканах Пюриц. Ես խնդրում եմ, որպեսի ճիշտ լինի ամեն ինչ, հետևենք պաշտպանության նախարարության պաշտոնական հաղորդագրությանը, որպեսի առասարակ չխաթարենք կամ որևիցե խնդիրներ, խոչընդոտներ չստեղծենք ոչ մեկի համար։ Շնորհակալություն այդքանը։ Ես նորից ասացի, որպեսի ճիշտ լինի, չխանգարենք հանկարծ իմ մեկնաբանությամբ կամ իմ խոսքով չփչացնենք կատարած աշխարհը, այլ ճիշտ կլինի, հետևենք պաշտպանության նախարարության հաղորդագրությանը, իսկ առհասարակ առանց կամերաների, եթե բան լինի, ես ձեզ կարամ մանրամասնել։ Շնորհակալ եմ այդքանը։ Մեկ հարց, խաղաղություն ժառանգում է իշխանությունը գնալ դեպի խաղաղություն։ Այո, իհարկե։ Այս պայմաններում։ Որ Ադրբեջանը։ Դե դրա համար պետք է հասկանալ, որտեղ ինչ խնդիր է, որտեղ ցածր։